Ի՞նչ եք կարծում, Թրամփը կարո՞ղ է երաշխավոր լինել մեր և ադրբեջանցիների միջև խաղաղության գործընթացին։ Դե մի լուրջ, չգիտես ոնց է, եթե պատերազմը չլինի, լուրջ է էլի, եթե չլինի։ Ոնց նա կարող է մեզ համար այդքան մտածի, հոգատար լինի, որ ինքը այդքան հեռու է, նա մինչև գիտե ոտնատակ կլեն Հայաստանը։ Պարտականությունը անում է։ Վկա էր, իմ հարց, իմ կարծիքով վկա էր։ Միգուցե վկա էլ չլիներ, հենց լիներ, չգիտեմ էլի։ Լյուբոյ մարդ էլ մեղք ունի։ Հասկանում ես։ Ոչ մեկն էլ 100%-անով չի։ Շփոթվում են, եսի մի բան են անում, вообще։ Ես քաղաքական վերլուծաբան չեմ, կներեք, որ տենց եմ ասում, բայց բոլոր դեպքերում ես իմ աշխարհը էլի հիմա ոչ մեկին էլ չենք հավատում։ Տրամպը ծեր մարդ է։ Այսօր 80-ից մարդ է, նա ինչ ծրագիր պետք է առաջարկի։ Մի երկու տարից արդեն էն մարդը մահանալու է։ Ինչ պիտի ղեկավարի, չես հասկանում։ Սենց ասեմ, երեխաներին ոնց է մայրը կամ հայրը սաստում, չէ՞։ Ոչ Հայաստանը, ոչ էլ Ադրբեջանը չեն կարա ոչ Տրամպի խոսքից հետ կանգնեն, ոչ էլ Ամերիկայի կնիքով հաստատված փաստաթղթից։ Ուղղակի իրանց կստիպեն, որ իրանք իրանց խոսքի տերը լինեն, իրանց ստորագրած փաստաթղթի դրույթները կատարեն։ Քաղաքական մեծ ֆոկուսնիկ է ինքը, աճպարար է, աճպարար, հասկանում ես։ Ինքը ստենդ է պատերազմը հրահրում, մեկ էլ միջամտում իր հրահրած պատերազմը խաղաղության վերածում, անում է տնում խաղաղասեր եմ, դեմոկրատ եմ, էս եմ, էն եմ, հասկանում ես։ Մենք չպետք է տրվենք այդ քյանդրբազություններին քաղաքական։ Նմանս նմանին ա գտնում։ Ինչի Թրամփը գտավ ստե, Թրամփը գտնում ա Զելենսկուն, Թրամփը գտնում ա, չգիտեմ, Մոլդովայում, հասկանում ես։ Նմանը նմանին ա գտնում, սա որ տանը։ Որպեսզի իր ջրերում նրանք լողան, իր ջրերում լողան։ Առավել եւս որ այդ երկրներում խնդիրներ կան, պրոբլեմներ կան, հասկանում ես։ Առավել եւս որ հենց արևմտյան որոշ ուրեմն լկտի ու խոտոր կառույցների շնորհիվ են դրանք եկել իշխանության։ Հիմա պիտի նպաստեն դրանց իշխանության, չնպաստեն։ Այդ ցավը դրա մեջ է։